Մարտ 23, ձեզ հետ է Քրիստինեն։ Նմանվել Քրիստոսին, ասել է խորը ցանկությամբ սերտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 23 և տարվա 12-րդ շաբաթ։ Այս շաբաթ երեք անգամ ևս կարդանք Կողոսացիս 2:13-ից 14 համարները, որպեսզի այն անգիր սովորենք։ Առաջին անգամ կկարդամ ես։ Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի ու ձեր մարմնի անթլպատության մեջ, իր հետ կենդանացրեց, մեր բոլոր հանցանքները ներելով, և ջնջեց մեր դեմ դատավճռի ձեռագիրը և այն մեջտեղից վերացրեց ու խաչափայտին գամեց։ Երկրորդ անգամ դուք կարդացեք և խորհեք բառերի վրա։ Եվ երրորդ անգամ եկեք կարդանք միասին։ Կողոսացիս 2-րդ գլուխ 13-ից 14 համարներ։ Եվ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի ու ձեր մարմնի անթլպատության մեջ, իր հետ կենդանացրեց, մեր բոլոր հանցանքները ներելով, և ջնջեց մեր դեմ դատավճռի ձեռագիրը և այն մեջտեղից վերացրեց ու խաչափայտին գամեց։ Այսօրվա Աստվածաշունչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. Հին Կտակարան, Երկրորդ Օրինաց, 7-րդ գլուխ 1 համարից մինչև 8-րդ գլուխ 20 համար, Սաղմոս 37, 5-ից 11, Առակաց 12, 9-ից 10։ Նոր Կտակարան, Ղուկաս 1, 39-ից 56 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։